Բաչո ախալայա դիմիտրի շաշկենիթու ամիրան մեզ խելի կոլուարեպշի սավրոբեն բանո մերաբիշուլի սավարավուդո շեմցրոլ զետ թումցա գանատլեպիս ադա տավդացույս մինիստրեպիս ան, էկս շինագան սակ մետա մինիստրես մոադգիլի շեսած լոգա մինիստրե� Արավիցիալ ուրադ վրցել դեպացնովա դասակմեպիս ախալի սամինիստրոս խելնձղանելզեց։ Կուլվարուլի ինպորմացիտ էս պոստի շեսած ուլա վերա կոբալիաս չահաբարըն։ Թիտքմիս գադած խոտրլիա վիցե պրեմիեր գիյորգի բարամիծիս պոստ